Հայարակելական ուղափարսուբ եկեղեցու վիրահայոց թեմի հայարդուն կենտրոնը հայտարարում 2013-2014 ուսումնական տարվա ընդունելություն հետևյալ խմբերում։ Կիրակնորա դպրոց 10 եւ բարձր տարիքի անձանց ուսուցանվում է հայոց լեզու եւ գրականություն, հայոց եկեղեցու պատմություն։ Դասընթացները երկամյա են։ Դասընթացների ավարտին կտրվի վկայական։ Սուրբ Մովսես Խորենացի նախակրթարան 3.5-6 տարեկան երեխաներ մանկական խաղերից եւ զվարճություններից, բացի երեխաներին կուսուցանվի նաեւ հայոց լեզու, թվաբանություն, ազգագրական երկու պար։ Նախակրթարան ամենօրյա է, բացի կիրակի եւ երկուշաբթի օրերից։ Բացի այդ, Թբիլիսի Էջմիածին եկեղեցուն կից գործող հայարտոտ մշակութային կենտրոնում գործում են շախմատի, ֆուտբոլի, գեղագիտական դասիարակության, դուդուկի եւ դհոլի խմբակներ 7-ից 16 տարեկան երեխաների համար, ինչպես նաեւ վոկալ գործիքային համույթ եւ ավակների երգչախումբ։ Ցանկացողները կարող են դիմել հայարտոտ կրթամշակութային կենտրոն ամեն օր, բացի երկուշաբթի օրվանի ժամը 12-ից մինչեւ 18-ը։ Նախակրթարանը կսկսի գործել սեպտեմբերի 3-ից։ Կիրակնորյա վարժարանի պարապմունքները կսկսվեն սեպտեմբերի 14-15-ից։ Հավելյալ տեղեկատվության համար դիմել Սուրբ Էջմիածին եկեղեցուն կից գործող հայարտուն կենտրոնին։